Ժողովուրդ ջան, պետք է սատար լինենք մեր վարչապետին։ Պետք է նրա կողքը լինենք։ Ոչ մի դեպքում չպետք է թույլ տանք, որպեսզի նախկիններից ոմանք փորձեն հեղափոխությանը քար նետել։ Հարգելի բարեկամ, մինչ տեսանյութին անցնելը, խնդրում ենք տարածեք տեսանյութը և սեղմեք լայք։ Սա շատ կարևոր է, յուրաքանչյուրը պետք է իմանա։ Երկիր մոլորակը, որում մենք ապրում ենք, լի է խորհրդավոր իրողություններով, անհայտ արարածներով ու անվերջանալի պատմությամբ, որը մարդկությունն անդադար ուսումնասիրում է։ Սակայն երկրի վրա տեղի ունեցող իրադարձություններն ու դրա իրական հզորությունը հասկանալու համար անհրաժեշտ է չդադարեցնել ուսումնասիրություններն ու բացահայտումները։ Այսօր մարդկությունը կանգնել է հերթական փորձության առջև, և այդ փորձության ալիքների մեջ է հայտնվել նաև մեր փոքրիկ Հայաստանը։ Ինչպես ասել է Էքսյուպերին, երբեմն քեզ կարող են խանգարել ամպրոպը, մառախուղը, ձյունը։ Այդ ժամանակ փորձիր մտածել բոլոր նրանց մասին, ովքեր քեզնից առաջ անցել են այդ ամենի միջով, և պարզապես ասա քեզ, որ այն, ինչ հաջողվել է մյուսներին, քեզ էլ կհաջողվի։ Համաձայնեք, որ Հայաստանը այս ճգնաժամային իրավիճակում մեկ քայլ առաջ է, տեսնելով այլ երկրներում տիրող աղետն ու համաճարակի հասցրած վնասները։ Կարող ենք փաստել, որ մեր կառավարությունն անում է հնարավոր ու անհնարին ամեն բան, որպեսզի նվազագույնի հասցվի վնասները։ Եվ համաձայնեք, որ այս հարցում հոգեբանական մեծ աջակցություն է ցուցաբերում ժողովրդին վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Բոլոր այս օրերին նա ուղիղ կապով տեղեկացնում էր կատարվող իրադարձությունների, վարակվածների ու բուժվածների թվի մասին։ Հույս ու հավատ էր տալիս ժողովրդին ու նրա հանդեպ վստահությունն ու սերն էլ ուժ է տալիս ժողովրդին հաղթարել այս ամենը։ Մենք 2 տարի առաջ Նիկոլ Փաշինյանի հետ ազատագրել ենք երկիրը, ներքին թշնամուց։ Անհավատալի հաղթանակ ենք տարել, աշխարհն է խոսել թավշյա հեղափոխության մասին։ Հաղթարելու ենք նաև այս համաճարակը։ Մեզնից յուրաքանչյուրը գիտակցում է պահի լրջությունը և իր վարքով, մոտեցումով, պայքարի գործողություններ ձեռնարկելով կանխելու է վտանգը։ Մենք Իտալիայի ծանր օրինակն ունենք մեր աչքերի առջև, և երբ երկիր մոլորակը ապաքինվի, երբ մենք ազատվենք կորոնավիրուս կոչված աղետից, գուցե մեզնից շատերը զբոսաշրության նպատակով ընտրեն հենց Իտալիան, և դա կլինի մեր աջակցությունն այդ երկրին։ Մի պահ հետ նայեք ու հիշեք, թե ինչ ծանր ժամանակաշրջան ենք մենք ապրել հանրապետականների օրոք։ Դա էլ համաճարակի մի տեսակ էր, որ հայաթափեց երկիրը, ստրկացրեց և ստորացրեց երկրում մնացած մի բուրժ ժողովրդին։ Փոխարենը թափ առան ու հարստացան մի քանի տասնյակ մարդիկ, ովքեր այսօր, այս դժվարին օրերին փոխանակ սատար կանգնեն ժողովրդին ու երկրին, դեռ մատ են թափ տալիս մեզ վրա, դեռ հայտարարում են, որ իրենց կազինոների հարկերը պետք է կառավարությունը վճարի։ Այն կառավարությունը, ով այդ թալանչիների շնորհիվ ժառանգություն է ստացել երկրի արնական եղած մարմինը, այն կառավարությունը, ով փրկել է Հայաստանը բռնապետից, այն կառավարությունը, ով այսօր կիսում է յուրաքանչյուր հայի հոգսը։ Ազգադավներն օգտվելով երկրում տիրող դժվարին իրավիճակից սադրանքներ են կազմակերպում, իրենց ծախու լրատվականների միջոցով կեղծ լուրեր են տարածում, պարակտություններ են մցնում ժողովրդի մեջ։ Իսկ մենք չտրվելով սադրանքներին պետք է հետ նայենք, պարզապես հետ նայենք ու կտեսնենք ցավի ու ցասումի հերվում երևացող արահետները, որոնցով մենք այլևս չենք քայլելու, քանի որ մենք դեռ երկիր ունենք կառուցելու։ Եվ ուրեմն, թեև ու թիկունք ենք կանգնում մեր վարչապետին, աջակցում ու սատարում ենք այնպես, ինչպես նա մեզ սատարեց ու փրկեց բռնապետներից, կրկին մեջ բերեմ Էքսյուպերին։ Մենք սկսում ենք լիաթոք շնչել միայն այն ժամանակ, երբ կապված մենք մեր եղբայրների հետ ընդհանուր նպատակով, որ դուրս է մեզնից, և փորձ է ցույց է տալիս, որ սիրել նշանակում է ոչ թե նայել իրար դեմքի, այլ միասին նայել նույն ուղղությամբ։ Ընկերներ ենք միայն նրանք, ովքեր կապաշխարով դեպի նույն գագաթն են անցնում, որտեղ միանալու են իրար, և ուրեմն, սիրելի հայեր, մնում ենք միասնական, քայլում ենք նույն ուղղությամբ, զինվում ենք համբերությամբ, հավատում ենք մեր ուժերին, վստահում ենք մեր վարչապետին և գիտակցում, որ անձրևից հետո արևն էլ ավելի ուժգին է շողում։ Առողջ եղեք։Մեր տան լուսամուտից երևացող այս աշխարը շատ նեղ է։ Դեպի մեր շենք բարձացող փողոցին պողոտա չես ասի, եթե նույնիսկ մեջտեղից ճղվես։ Նրբանցք ենք ասում, ու մեր տան լուսամուտից երևացող աշխարն էլ է նրբանցքային։ Նրբանցքն էլ ասում ենք, որ ոչ թե որ այնքան նուրբ է, ոտքդ չես ուզում դնել ասֆալտին, որ չհալվի, չմաշվի, այլ որ այնքան նեղլիկ է, հենց երկու ավտոմեքենա դեմ դիմաց են հայտնվում, մեկն ու մեկն անպայման պետք է հետ գնա, որևէ շենքի բակում ոտատեղ գտնի ու սպասի, մինչև մյուսը տեսադաշտից
անհետանա։ Մի հատ էլ պատմական փոսք այս նեղլիկ փողոցում, որն ամեն ընտրաշավի շրջանում հերթական ՀՀԿ-ական պատգամավորության թեկնածուն ասֆալտապատում էր։ Այսպես ասած, եւ եթե բախտը բերում էր ու միջև ընտրության օրը անձրև չէր գալիս, ուրեմն էս ասֆալտ կոչեցյալ նատամները սեղմած դիմանում էր։ Հենց անձրև էր գալիս, քշում տանում էր էս ատամները սեղմածին, ու մեր հարազատ փոսը նորից վերադառնում էր կարոտից ցամաքած բնակիչների զգիրկը։ Բայց երկու դեպքում էլ Հայաստանի քաղաքական դաշտում բան չէր փոխվում։ Անձրևից հետո փոսն ընկնելուց հետո հայոյողները բազմապատկվում էին, բայց մեկ է, ՀՀԿ-ական ընտրվում էր։ Հեղափոխությունից հետո էլ ասֆալտապատեցին մեր թանկագին փոսը։ Այս մի ասֆալտը ձյաննել է դիմանում, անձրևին էլ, բայց հիմա էլ պարզվեց ինչ-որ բան այն գլխից սխալ է կառուցվել։ Ասֆալտն անսասան է, բայց մեկ է, այստեղ փեշերդ պետք է բարձրացնես, նոր անցնես, լճակը կա ու կա։ Բայց դրա մասին թող երկար փեշավորները մտածեն, մեկ էլ արտակարգը խախտողները։ Ես մինչև արտակարգն էլ էի արտակարգ ապրում, աշխարհին լուսամուտից էի նայում, բայց ահագին բան է փոխվել մեր նրբանցքում։ Երեխաների անուշ ծվծվոցը չի լսվում, մեր լուսամուտի դիմացի փոքրիկ այգում խորոված անող չկա, ընկուզենին դեռ չի բողբոջել, բալերիներն էլ են խստաշունչ մերկ, արևն էլ դեռ ամպերի հետևում թիկունքում թաքնված է ու զիզի քարին վեր եկե է անում, գիտի, որ շատ ենք կարոտել իրեն, կոտրատվում է պրճրուհին։ Կկվաբնի վրայով թռա, թարգմանիչ Բոյաջան Զավենին մտքումս լիքը քաղցր-քաղցր բաներ ասացի։ Այս էլ որերորդ անգամ, հետո նորից նայեցի թրիչ կկվաբնի վրայով ֆիլմը, ու որքան էլ սիրեմ ժամանակին ու հիմա էլ սիրում եմ այս ֆիլմը, միևնույն է, շատ լավ հասկանում եմ Քեն Քիզլին, իսկ կիսահնդկացի Բրոմդենը իր ասխացող ֆիլմում ներկա է ու ներկա չէ։ Ջեք Նիկոլսոնի Մակրմֆին այնքան սիրելի է, որ մնացածներն ընդամենը կան, որ ավելի թեժացնեն Նիկոլս Մակրմֆիի նկատմամբ սերը։ Կարճ որ ասեմ, ինձ համար երկու թրիչք կա կկվի բնի վրայով։ Մեկը Քենզիի թրիչքն է, մյուսը Միլոշ Ֆորմանինն է։ Այսպես էլ թող ապրեն իրարից առանձին, ես իրենց այդպես առանձին էլ կշարունակեմ սիրել։ Իսկ այ իրենց ընդդիմություն հրշակած քաղաքական այսպես կոչված ուժերը մեր տան լուսամուտից չեն երևում, բայց օրվա մեծ մասը մեր տան են, դռնից դուրս եմ անում, լուսամուտից են մտնում, լուսամուտից դուրս եմ շպրտում, դռնով են ներս խցկվում։ Որքան էլ շատ է թափավակում բոլորից հայտնի վիրուսը, սրանք այնքան ավելի ոգևորված են թևքերը կշտում, սրանց կարճ խելքով ինքնահաստատվելու ասպարեզ է բացվել իրենց առաջ, առանձնապես նեղություն չեն էլ քաշում թաքցնելու ինձ խանդավառությունը, պահանջատեր են, տեսեք, իբր հասարակության համար են էրվում, փոթոթվում, և հույս ունեմ, որ հասարակության ծնկները երախտագիտությունից ծալվում են իրենց էժանագին ճամարտակությունները լսելից, և հասարակությունը չի գիտակցում, որ իր մասին մտածողն այս արտակարգ իրավիճակում պետք է ոչ թե էժանագին խաղեր տա նախկինների թափարող ականջների ֆոնին, այլ միմյան պետք է մտածի, ինչպես և ինչով օգնել մեր սիրած կամ հեչ սիրած իշխանությանը, հնարավորինս մեղմացնելու համար այն ցավը, որ չոքել է ողջ հողագնդի շեմին, չշրջանցելով նաև մեզ։ Օրեր են կմտնեն, անց կգնան, աշխարհն էլ կհաղթարի ես պատուհասը, Հայաստանն էլ կհաղթարի, բայց ես չարչիների կոկորդին է մնալու սև փողերի տոկոսի վայելքը։ Արտակարգ 11-րդ օրը բացվեց, մաղթենք միասին բարին հետը։ Ծառուկյանը չի վաստակել անգամ պոպուլիստ լինելու իրավունքը։ Մի քանի օր առաջ անդրադարձել էին Գագիկ Ծառուկյանին և հիմնավորել, թե ինչ վտանգ են նա ներկայացնում քաղաքական դաշտի համար և ինչու պետք է այդ տեսակը ախտահանվի հասարակական քաղաքական հարաբերություններից։ Երեք ԲՀԿ-ն և նրա առաջնորդը ևս մեկ փաստարկ բերեցին դրա օգտին։ Նրանք նետվեցին անզուսպ և չմատնված պոպուլիզմի գիրկը, չհասկանալով, որ իրենք իրավունք չունեն այդտեղ լողալու, իրենց հակացուցված է այդ տեղանքում լողալը։ Ներկայումս պոպուլիզմի հաղթարշավ է ոչ միայն Հայաստանում, այլ նաև աշխարհում, կորոնավիրուսի տարածումն էլ ավելի մեծ հող նախապատրաստեց դրա համար։ Մենք ականատես ենք լինելու դրա նորանոր դրսևորումների, նորանոր դերասանների պրեմիերաներով։ Երեկ Գագիկ Ծառուկյանը պահանջում էր, որ բանկերը անխտիր ներեն բոլոր վարկարունների պարտքերը, իսկ կոմունալները սառեցվեն բոլոր բաժանորդների համար։ Իհարկե, այս պլատֆորմի դեպքում կարելի է քաղաքական դիվիդենդներ շահել, բայց ոչ Ծառուկյանի դեպքում։ Ծառուկյանը չի կարող էլեկտրորատ բոնուս ստանալ, քանի որ իր հետ կապված հարցեր կառաջանան։ Օրինակ, ինչու նոր սերնդի մտահոգ Ծառուկյանը չի վճարում իր աշխատակիցների աշխատավարձերը և նրանց ստիպում է գնալ առանց վարձատրվող արձակուրդի։ Ինչու է իջեցնում իր գազալցակայանների աշխատողների աշխատավարձերը։ Ազգասեր և մի ժողովրդի կողքին գտնվող Ծառուկյանը ինչու հարավոր հյուրանոցը չի տրամադրում կորոնավիրուսի կասկածանքով մեկուսացված իր հայրենակիցներին, չէ՞ որ զբոսաշրջիկ չկա և հյուրանոցը դատարկ է։ Ինչու միշտ ժողովրդի կողքին գտնվող Ծառուկյանը շաբաթական գոնե մեկ անգամ անվճար չի լիցքավորում օրավարձով աշխատող տաքսիների մեքենաները։ Ինչու իր պաշարներից գոնե մի քանի հազար լիտր սպիրտ չի հատկացնում բանակի կարիքների համար։ Ինչու չի հայտարարում, որ այս տարի մի 10 դրամով ավել կմթերի գյուղացիների խաղողը։
Տեղին է նաև հիշեցնել Ծառուկյանի և ԲՀԿ-ի անցյալը. 2008 թվականի ճգնաժամի ժամանակ կառավարությունում էին կոալիցիայի կողմով խանգարեց օգնել մարդկանց, ինչու չներեցիք մարդկանց վարկերը։ Քանի այս փոքր կիսակայլերը չի արել, չի վաստակել պոպուլիզմով զբաղվելու բարոյական իրավունք։